Բանշիրինյան ուղիղ եթերում դատական նիստերի դահլիճում մահացավ պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը։ Այսօր հոգեհանգիստ եմ։ Ինչ տեսանք մենք։ Ինչ տեսանք։ Տեսանք հերթական, ինչպես են իշխանությունները հերթական մահը սփռում ողջ Հայաստանում։ Տեսանք, թե ինչպես մեր բոլորիս աչքի առաջ հայրենիքի, պետության, պետականության համար անմնացոր պայքարող, ազնիվ պայքարող մարդը ինչպես իր հոգին ավանդեց հենց դատանի դահլիճում։ Ուր են հիմա այդ ԱԱԾ-ի աշխատակիցները, դատախազության այդ ստրկամի ծառայողները, դե թող գան կալանավորեն։ Արմենը իր մահով համախմբեց տասնյակ հազարավոր մարդկանց, ինքը ընդդեմ անարդարության բոլորին համախմբեց։ Հիմա հանգույցալ Արմենը շատ ավելի վտանգավոր է, քան կենթանի Արմենը։ Դե թող գան կալանավորեն, չէ՞ որ իրենք վախենում են, իրենց համար միևնույն է, կենթանի մարդուց են վախենում, թե արդեն հանգույցալ։ Վախը, սարսափը պատել է այս իշխանություններին։ Ուղղակի մարդիկ պետք է հասկանան, հասկանում եք, որ Արմենը ոչ թե վախեցավ, նրա սիրտը կանգառավ, ոչ թե նրանից, որ ինքը կալանավորված էր, հա՞, փակի տակ էր։ Ուղղակի բոլորիս նկատմամբ էլ չէ, այս անարդարացի դատավարությունը իրականակը, սիրտը կանգնում է այդ անարդարությունից։ Թեկուզ ժպտում էր, բայց իհարկե ես ասենք լավ ճանաչելով իրեն, հասկանում ես, իրեն հոգին էր, հոգին վառվում էր նրա։ Նա անմնացորդ ազնիվ, հա, կան որ տեսակներ, որ ասում են, տեսեք, պաշտոնի համար էին պայքարում, չգիտեմ, բայց կա մեկը, գետ մեկը, որ մտածեր, որ Արմենը պաշտոն էր ուզում։ Նա անմնացորդ պայքարում էր, ինքը պետություն էր ուզում, արժանապատվություն էր ուզում, պետականություններ ուզում, որ չկործնի հանկարծ երբևիցե։ Բայց ցավոք սրտի մենք այսօր նույնպես իրականության մեջ ենք ապրում, որ մենք դեռևս շատ արմեններ են կործնել, 5000-ից ավել արմեններ են կործրել, ենք արմեններ կործնելու, մինչև որ հայը կարողանա սթափվի, հասկանա, որ այսպես ապրել հնարավոր չի, այսպես ապրել հնարավոր չի։ Միգուցե արմենի մահը կսթափեցնի շատերին, միգուցե կհասկանան, որ ի վերջո պետք է ընդվզել այս իշխանության դեմ, հանուն պետության, այդ մարդը ինքը կարող կապրեր, ինքը կապրեր։ Հստայության իրեն սպանեցին, սպանեց անարդարությունը, սպանեց պետության կորուստը, սպանեց օրվա իշխանությունները, սպանեցին ստրկամիտ ծառայողները, Նիկոլի իշխանությանը, այս օրվա իշխանությանը ծառայող, ազգային անվտանգության ծառայությունը, դատախազությունը, դատարանները, որ ամիսներով կալանքի հարց չէին լսում, բոլորը, ովքեր որ ստրկամից ստորաբար ծառայում են օրվա իշխանություններին, նրանք բոլորը, եւ ընդ որում ասենց ասեմ, ասու առաջ բոլորը հավասար պատասխան են տալու։ Ես վստահ եմ, որ նզովյալ են լինելու հենց դրանք, ովքեր որ եւ քնչական մարմինները, եւ ԱԱԾ աշխատակիցները, դատախազության նզովյալ են լինելու իրանց ընտանիքի անդամները, ոչ մեկ իրանց ընտանիքի խերը չի տեսնել։ Հնարավոր չի, որ որևէ մեկի այրյան վրայով անցնես ու դու կարողանաս ապրել, բարգավաճել, հնարավոր չի։ Ես վստահ եմ, որ Աստու դատաստանին իրանք արժանանալու են միանշանակ։ Իսկ մենք պիտի հասկանանք, գիտակցենք, որ կորցնելու ենք շատ այսպիսի արժանավոր հայ, սենց պատվախնդիր մարդկանց ենք մենք կորցնելու։ Եվ հանուն ինչի կործնենք, սա այս հասկանում եք, միշտ որ ասում ես, ես մի իսկապես մի գույն կորավ, խամրեց, նույնպես տարիների ընթացքում, այսինքն շատ չէ, ինքը շատ ինձ էմոցիոնալ արձագանքում էր, արդար արձագանքում էր, ասում էր, ասֆալտի պրոդյուսեր եմ դարձել այլևս, պայքարելու եմ դրսում, քանի դեռ օրվա իշխանությունը չի հեռացել։ Գիտեք, ինքը ազնիվ էր, իր պայքարի մեջ ազնիվ էր, անմնացորդ ինքը պայքարում էր, չի կարող գտնվել գետ մեկը։ Ես չեմ ասում, ես մարդ բանականություն ունեցող մարդու մասին եմ խոսում, ես չեմ խոսում այն բիոզանգվածի, բիոմասայի մասին չեմ խոսում, չի կարող գտնվել գետ մեկը, որ ասես, որ ինչ որ, հա, իր ազնիվ չէր իր պայքարը, իր պայքարը ազնիվ էր։ Իսկապես ինքը դες
մոմի նման չենց հալվեց, շատ արագ հալվեց։ Բայց ով ամեն դեպքում գիտեք, տեսեք, տասնակ հարյուրավոր մարդիկ են եկել, իրենց խոնարհումը բերել են Արմենիին, եւ սա այսինքն Արմենը իր մահով լեմասում հազարավոր տասնյակ հազարավորներին կհամախմբի իր դեմ այս ստորակարճ իշխանությունների։ Նրա պայքարը դա է, մենք իրավունք չունենք, ինչպես որ Եռաբլուրն է պարտադրում բոլորիս, որ մենք չդադարեցնենք մեր պայքարը, այնպես էլ նաև մեր ազնվագույն ընկերոջ պայքարը, մենք իրավունք չունենք կիսա թողնելու, այլապես մենք կանարգենք և Եռաբլուրի մեր զոհված տղաների հիշատակը, և Արմենի և մնացած ազնվագույն տղաների հիշատակը կանարգենք, մենք պիտի հեռացնենք այս իշխանություններից, դա էս իրանց մահով, իրանք այդ ավանդ են թողել մեզ։ Շնորհակալ եմ։